Ողջույն բոլորին, դուք գտնվում եք Playback Production-ի YouTube կանալիքում եւ դիտում եք Comment Chi հաղորդման հերթական թողարկումը։ Մինչ ներկայացնեմ այսօրվա մեր հյուրերին, դիտենք խաղի կանոնները։ Մեր սեղանին դրված են 3 տարբեր տեսակի թղթեր. աստղ, մեկնաբանություն եւ փորձություն։ Մասնակիցը քաշում է աստղի անունը, որին նա պետք է գրի այսպես ասած շատ պրովոկացիոն եւ հիմար մեկնաբանություն։ Եթե նա համաձայնվում է գրել մեկնաբանությունը, նա ստանում է 2 միավոր։ Հակառակ դեպքում նա պետք է կատարի այն փորձությունը, որը կքաշի եւ կստանա 1 միավոր։ Եթե մեր հյուրը համաձայնվում է գրել մեկնաբանությունը, նրա մրցակիցը կարող է կատարել այդ փորձությունը եւ ստանալ հավելյալ 1 միավոր։ Վերջին 4-րդ փուլում մասնակիցները զանգահարում են հայտնի մարդու եւ ասում նախորդ գրված տեքստը։ Զանգահարելու համար մասնակիցը կստանա 3 միավոր։ Եթե մասնակիցը չի համաձայնվում զանգահարել, նա պետք է կատարի նախորդ չկատարած փորձություններից որևէ մեկը, որի համար էլ կստանա 1 միավոր։ Դե ի՞նչ խաղի կանոնները բոլորին պարզ են, չէ՞։ Իսկ այժմ եկեք ներկայացնեմ մեր հյուրերին։ Իհարկե, Վիկտորիա Սահակյան, դերասանուհի, Սահակյան, չէ՞, ճիշտ ասացի, հա, Վիկտորիա Սահակյան։ Եվ իհարկե, վերջերս շատ հայտնի դարձած սերիալի, այո, Բումաժնի դոմ սերիալի մեջ երկրպագու Նորոյին, Տոկիո։ Լավ եք։ Նորմալ, հա, կոկոխքին բա։ Ինչպես եք դիմանում ձեր կարանտինին։ Տուն եք։ Հա, նենց հա։ Միշտ տուն եք մնում։ Միշտ։ Ես ընդհանրապես տենից դուրս չեմ գալիս։ Հիմա էլ։ Ես մեքենայի մեջ, տուն չունենք մենք։ Անկեղծ։ Գործի գործից տուն։ Լավ, մենք տուն չունենք, մեքենայի չունենք, ես ստեմ մնում։ Լավ, ասենք խաղին։ Ո՞վ է սկսում այսօրվա խաղը։ Այսօրվա խաղը սկսում է։ Այսօրվա մեր խաղը կսկսի։ Վիկան, Վիկան։ Իսկ չինգաչունգ չեն կարող։ Եկեք անենք, լավ։ Կյանքում չգիտես դու կարող ես, թե չէ։ Ես հաղթում եմ, ես եմ։ Չէ, չէ։ Եսա անենք կասեմ։ Հաղթում ես, չէ՞ հիմա դու։ Եսա մի վարկա։ Սկսի։ Ահա, սկսում ես։ Վիկան։ Աստղը։ Այո, սկսում ես աստղ։ Քի արեց ինձ չինգաչունգ։ Լուիզա Ներսիսյան։ Լուիզա Ներսիսյան։ Օյ, Լուիզա Ներսիսյան։ Հիմա քաշում ես փորձություն, փորձություն։ Հիվանդեք, ասում եմ ծամոց ծամուն ծամեր։ Ոհո։ Դից է դակիրը ու ծամոց ծամ։ Չգիտեմ, բայց ականջից հետ եմ մտարան փոքր։ Okay։ Եվ մեկնաբանությունը որը տամ։ Էսի։ Հա, դա։ Այսի։ Ինչ կա ծվեր։ Ինչ կա ծվեր։ Ինչ կա ծվեր։ Ինչ կա ծվեր արել։ Դայից հետո ստորագետ դնեմ, որ կոնկրետ հենց նկատի ունենամ, որ ծվեր կունենա։ Խնդրեմ մեր ծամոնը։ Էսի գիտես ինչ, հա։ Էսի այն որ ես մի քիչ ծամում ես, հետո հանում ես, որ համերը հետ հավաքվի, հա, դու էլ։ Դուք մեծով ծամել, դից հետա քիչ։ Չգիտեմ։ Բանը։ Էսա կաս։ Մորիա։ Սպասի փորձեմ, ասում, չէ։ Ես սիրտս քաշում եմ, ապսոս չեմ կարա ես։ Ես լսես գծվես փորձությունը, անկեղծ 2 միավոր ա, սյոտիկի։ Նայ, ես հիմա երևի կգրեմ կոմենտ, դու սիրով կարաս կատարես փորձությունը, լավ։ Լավ, ես։ Լուրջ։ Կարծամ եմ ախպեր։ Քիչ ես կարա ախպեր։ Ոչ էլ։ Ես շատ հագահիգենիկ ա։ Չէ, հագահիգենիկ չի։ Ալոց ի՞նչ կա ձեր, կորեցու։ Կորեցու։ Ես։ Չէ, բայց հարգանքով էլ ինձով էլ յանի հոգնեք։ Գնացինք։ Դու անձամբ ծանոթ ես Լուիզայի հետ։ Դու գիտես մի թատրոնում ենք աշխատում։ Ներողություն եմ խնդրում երեխեք։ Անդրադառնալի լավ։ Երեխեքով էլ թատրոնի ազնագործ ես ներողություն ունեմ։ Մատ, հա։ Չէ լավ, ասիկ։ Ինչ չի թվում, որ Լուիզան Ներսիսյանը կնեղվի։ Թե կնեղվի։ Ինչ չի թվում, որ կարթա։ Հա, ի դեպ, մի հատ կարևոր բան եկա, դուք ձեր մի թատրոնում են աշխատում, ասում ես չի թվում, որ կարթա։ Մի հատ կարևոր բան եկա, ձեր մեկնաբանությունները չջնջեք հանգարց, հանգարց չջնջեք, որտեղ ասենք ինչքան follower ունենք։ Հələ եթերը գնահատել թոմնա, միջով նայն մարդիկ, որովհետև սաղ ախպեր, սաղ ինչքան YouTube-ում կոմենտ կա, ասում է ջնջած, հա, դրա համար ասենք հետո ով ջնջի, սաղս մտնելու ենք իրան դիրեկտով տապոր գրենք լիքը։ Սաղ, սաղ հայ ազգը, քես լիքը տապոր է գրել։ Ավելի լավ կա, եթե այս մի ստադիոն մարդը սաղ գրում է տապոր։ Պլյուս այդքան դիտողները տապոր է սաղ գրում։ Okay, վերջի նկարի տակ եմ գրում։ Վերջի պոստիտակ ամ։
Ծամոնը ինքը ինձ թվա ուզում չէ։ Ծամոնը իմն էր, դրան էր։ Ինչ կա ծվեր։ Всё։ Վերջակել։ Հա, առանց ծվերը։ Առանց մայլիկ։ Առանց ինչ որ։ Շատ ուտա։ Տենակ, տենակ, տենակ։ Բայց հաստատ այմ է հաղորդումը։ Գնաց։ Պոստ արել ենք։ Գնաց։ Դե ի՞նչ խաղի հաշիվը արդեն բացված է 2-0, բայց կարաս մի հատ ծամոնը գցես այդ լնդերի դարանքը մի հատ միավոր։ Դավայ, խնդրում եմ։ Ոչ։ Բայց ի՞նչ, ես եմ ծամը։ Չէ, ես ծամոն չեմ ծամում։ Ապե որոշադին ես կնաց, որ ես։ Որոշադին ես կնաց, ես եմ ծամը։ Այդի չէ, էլ ես մի հատ չեմ ծամում, երկու հատ ուներ, հաստատ կծամեի։ Հա՞։ Հաստատ։ Այն ռեգլամենտների պես։ Հա։ Չես ծամում հիմա։ Չէ, չէ։ Լավ, չեմ ծամում, զուտն էս չի զզվում եմ։ Իդեպ էս փորձություններին մենք հետ են գալու, հետո կասում։ Հա, ասաց։ Հա։ Ձեր սալի ծամումն է դա արդեն հարացել։ Ահա։ Նորո ջան, անցած պրոյեկտ սմոգը ծամել էր։ Նորո ջան, Հայրիկ ջան, մի հատ հիմա քաշում ես։ Ինչ եմ քաշում։ Աստղ։ Աստղ։ Հակարտից բանի վերջ։ Լավ, կամ թե քաշում։ Օ, շատ ճանաչում։ Հասկացա։ Յուղոտ մազայից դերում եմ, որ էլի չես լավացա։ Այ, այնա գես նայի։ Բայց դա վախենան չի։ Ես էլ թակարդի փորձությունը փորձել եմ։ Նենցա ոչ մի վնաս չի լինում։ Բարձրդի վերջի փորձում։ Բարձրդի վերջի փոստի վրա գրեմ։ Ամ բարդադիր։ Չէ, գրում եմ 100% իրան ծառուկենի լուճը գրեմ, քանստե դա ինչ արա։ 100%։ Չէ, չէ, նիետ։ Չէ, դա ինքան է, ախպերս։ Գրվավ։ Չէ։ Մի վարկյան։ Հա, շատ լավ է։ Վերջի փոստը Արսե Սաֆալյանի հետ ինչ-որ յասամանով պարում են։ Ոս գնաց։ Ինչ էի գրում։ Յուղոտ մազը։ Անում եմ։ Միացնում եմ, մեկ վարկյան, մեկ վարկյան, մեկ վարկյան։ Որս իշքան կոմենտ կա, գնաց։ Սկսեմ վիդեո արել ես։ Այո, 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 այո։ Գրում ես։ Այո։ Այո։ Մի հատ արել էին ինձ, բայց մի հատ գնաց։ Յուղոտ մազերի ցդ ամաչի ապաչի։ Ինչ ամաչի։ Երևումա։ Յուղոտ մազերից էդ Երևումա։ Պետքարթ է էլի։ Յուղոտ մազերից էդ Երևում է։ Երևում աչ է, Երևում, Երևում։ Է որ Ստորակետ, որ էլի, էլի, յանի երեկել էինք էլ իրար հետ։ Չես։ Չես։ Լողացել։ Լողցե։ Կարամ գրեմ լողցե։ Լողացել։ Լողցե։ Լողացել։ Պոստարա։ Երկու միավորը գնաց։ Տարամ։ Ինչ, ինչ պոստ, ինչ պոստ, նորացան։ Յուղոտ մասերից էդ երևումը, որ էլի չես լողացել։ Լավ դնա, դուրս եկավ։ Всё. Թակարդը կարաս պանիրը վերցնես մի միա 2-2-ս հիմա։ Ուզում հասկանամ ինքը հիմա խփելուա ձեռիս։ Չէ, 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 ոտի։ Չէ, չէ։ Մենք կարող ենք սունասի։ Խնդրեմ։ Այսինքն եթե այս տակի տափակ բանն է, ասես խփում։ Լսի, իրականի։ Իրական։ Ոնց ուզում ես վերցնել այսի տոփ։ Լսի, դու վստահություն չես ներշնչում, դավա գնաս։ Նայ, հանգստացրա։ Թակարդը աշխատում է հետեւյալ էսի վերցնում ես, ինքը էս այս դնում ես այսի։ Տես բան չկա, տես բան չկա։ Իսկ եթե արագ վերցնեմ։ Ոչ մի բան չի։ Արագ կարաս վերցնես։ Ոչ մի բան։ Օրինակ նա ես վերցել եմ նորմալ ամեն։ Դե լավ չեմ ասի։ Բայց ոչ մի բան չի նման։ Ոչ մի բան չի վերցնեմ։ Հաստատ ոչ մի բան չի նման։ Կարաս վերցնեմ։ Վերցնեմ։ Դու չես վերցնի, բայց միավոր չի նայում։ Գնամ ատամը վերցնեմ։ Չէ, չէ, դու չի ի։ Ես տարով մուկ եմ։ Չէ, չեմ ուզում։ Հաստատ։ Հա, ոքի։ Բայց ոչ մի բան չի նման։ Չկա։ Խփելն էս կամազը խփելու։ Մենք այդքանը հաշվի առել ենք, որ գիտենք այստեղ ինչ թակարդներ են գտնվում։ Անաս որ քրիսի վողնաշերտը ջարդի, այդտենց հրփում, ես չի տենց։ Ապեկերիմս մոռնաշո։ Всё, давайте անցնենք։ Չենք անում։ Չենք անում։ Լավ։ Բրավո։ Ծափ արում եմ։ Այո, ես եմ գրում։
Հեսա պատակածից բան եմ ասում։ Քանի մենք երկրորդ փուլը չենք սկսե, մի հատ բոլորդ բաժանորդագրվում եք մեր ալիքին, այն զանգակի վրա սխում եք, որովհետև արդեն կոմենտչին շատ արագ է սկսելու դուրս գալ, երևի։ Մարտաժիկ տեղել է գոց։ Դենց հույս եմ դալիս ձեզ, բայց բոլորդ բաժանորդագրվում եք, լայք եք դնում, զանգակին եք սխում, իսկ մենք շարունակում ենք, անցանք երկրորդ Վիկա ջան, աստղ։ Պրոստը կոմպլիմենտ է, հա։ Սարա Թովմասյան։ Դե լավ է։ Հա, փորձություն։ Փորձություն։ Էս։ Փորձություն։ Ա, փորձություն։ Որ անգրագիտես օքեյ։ Դենց է, էլի։ Անկեղծ եմ ասում, դուք adekvat չեք։ Մեկ փուլ անցկացնել առանց տաբատի։ Օքեյ, դենց չի։ Դենց չի, դա չի։ Հիմա դենց չի։ Դե լավ է։ Սա նորի վրա գրեն ենք դրանց կաշում։ Գոնե բարեկամից սխպեչի, սխպեչ։ Սխպեչ։ Չգիտեմ այդ ինչ ա նշանակում։ Դա տխուր առիթ է, ասեմ։ Օրեն նկար։ Նոր տարի զատի սխպեչ։ Լուրջ ինչ ա այդ սխպեչը։ Դա տխուր առիթ է։ Սխպեչ էլի։ Պանիխի դա։ Չէ, չէ։ Պանիխիդեի։ Ավելի լավ։ Պանիխիդեի հաջորդ օրն է։ Չէ, պանիխիդեից հետո որ գնում են հացուտել դա, չէ՞։ Ուրեմն մեր անդոյի սփխեչի։ Չէ, այն նմանատիպ։ Իրականում սփխեչը շատ բան եմ խոսքով, տխուր բան է։ Գոնե բարեկամից սփխեչի օրը նկար մի պոստի։ Դե լավ, արա, այտենս բան գրես։ Ես չի գրի, ես ուզում եմ տալ օրը։ Դիշալու։ Գոնե բարեկամից սփխեչի օրը նկար պոստ մի արա։ Գտնեմ այդ տղային։ Դե լավ։ Սարո Թովմասյան։ Վերջին նկարը, չէ, այս նկարը երեխու է։ Սարո ջան, եթե մեզ դիտում ես, ասեմ, որ մենք նայեք, առաջարկում ենք ալտերնատիվ տարբերակներ առաջարկում ենք, բայց մարդիկ նենա առանց շալվար նստածա, բայց գոնե։ Ապաց ի՞նչ գիտեիք, որ հա էլի։ Ինչ այնոր ջան։ Ոյ դա ողջի։ Նկարներ էս ապրոստ նայել Instagram-ի։ Նկար post մի արա։ Նկար post մի արա։ Всё. Браво! Նորո։ Չէ դեռ լավ։ Խնդրում եմ, հա, խնդրում։ Օտափողություն խնդրում եմ, բերի։ Չէ, օտափողությունը։ Եկեք թողենք վերջում գոնե։ Վերջում նա տես տուն գնաս։ Ամոթամելո։ Ընտրում եմ ոչ։ Չես անում։ Դե լավ, դե լավ, դե լավ, դե չէ, դե լավ, դե լավ, դե լավ, դե։ Դա։ Տրան տրան տրան։ Լավ, մենք հետ կգանք, սպասի։ Էդի Թոմենա մարտես ինքը կարվել։ Չես ընտրում։ Կարվել ընտրում, գրված զոնա, ասես ոչ չես։ Չես ընտրում։ Չէ։ Դե լավ, շարունակում ենք, հիմա քաշում ես։ Արի ես տամ ես անգամ քեզ։ Բայց մեջտեղին։ Արի ես տամ քեզ։ Դու դուր, լավ։ Հա ջան։ Ովա։ Լիլի Թովանիսյան։ Եմ դու իրան սիրում ես, չէ՞։ Այո, իհարկե։ Որս լով փորձություն օրը։ Ինչ է։ Ոսկով մազառացում։ Գոնակ։ Հետո կարես այն։ Խնդրեմ, լիլի Թովանիսյան, ոսկով մազառացում ես։ Հիմա էսի։ Հա։ Բայց եթե լավ ես, հազել եմ լինում ենքան ունի ֆոլովը ձև չկա էլի ասենք։ Կարթ էլ ի՞նչ է։ Լավ ես, լվացվել է մոդա դարավ, իրական մաշկիտ գույնը վերջապես կիմանանք։ Բայց նորո։ Դսի ցավոտ է լինել։ Օրինակ ես օգտվում եմ, նույնս գոհ եմ։ Բայց ո՞ր ես եմ, չէ՞ հողաշում որտեղ քան։ Դե տատու չի նորո։ Դե լավ, արեք երկու միավոր վերցնեմ, այդի Թոմենա խոսք եմ գալի կանեմ։ Բայց Երևի։ Անձնական խթին այդ քեզ բարձրացնում ասես։ Չես անում։ Դե հիմա ինքը կարա անի։ Չի կարա դե լոգո։ Կարա, այո, ո՞ս կարա։ Աղբեր կարա։ Չէ դե լավ, արեք գրեմ երկու միավոր մեկ անեմ, բայց դա ես խոսք եմ տալի, որ կանեմ դա փչանես հիմա։ Ես կարամ պրոստը ձեռիս անեմ։ Չէ, չէ, չէ։ Լսի, դավայ ինքը ասի։ Տես։ Դու ասա։ Հա, մաշկի յուրաքանչյուր ասում։ Եա բայց որ մասկ կապվել։ Հա, բայց ի՞նչ ասես։ Եկանում որտե՞ղ։ Քեզ նայելով երևի գլխի տանեմ։ Չկա ին վրա արա։ Չէ, ո՞նց գլխի տանեմ։ Լավ, թող գրի։ Դու կարա կտեղ քննարկեք։ Օրինակ ես։
Ես չեմ օգտվում, բայց հարևանս օգտվում է անենց գո, հա։ Օրը ես ի՞նչ ա, վերջինը կարա աղբրես բան անգեր, Հիսուսի նկարն անգեր։ Ես ի՞նչ ա, Քրիստոսի հարությունը երաշխիք է։ Զատիկի օրն ա դրել։ Դե լավ էլի, հա։ Որը չենք նայել։ Լավ էս լվացելը մոդե դառա։ Նորը արի մազեր է թանենք։ Արա դե լավ է, արա։ Դե ցավես ա լինելու հետո ցենց։ Քրիստոս այլևի ներելոց։ Դեսի դու Հովհան Աստված չես։ Վախ, արա։ Հանի մազերը։ Չի կատարվում։ Գոկելը մի քեժ ավ սպասեմ մարդը կտազա փոստան, ասենք։ Արա վես փոստը ո՞նց են 140 հոգի կոմենտ գրեզում հասկանան։ Լավ, արա գրենք։ Գրենք նորը։ Գրում ենք ախպեր։ Գրում ենք։ Գնաց։ Ես այդ հաղորդումից հետո քո նկարի կոմենտներից եմ վախենում։ Ա, հասկացեք, որ սա ինձ տիպում են իրականում։ Հենցի այստեղ հենց։ Մենք են առաջարկել ենք երկրորդ ալտերնատիվ տարբերակը։ Լավա, էսը սոյովա, չէ։ Էս լվացվել մոդել առավ։ Նոր հաստատ գրում ես։ Գրում եմ տենամ ինչ են անում անհավատների հետ։ Հա։ Դու անձապ ծանոթ ես Լիլիթ Հովհաննիսյանի հետ։ Լիլիթ Հովհաննիսյանի հետ։ Անձապ ծանոթ ես։ Չէ, իհարկե։ Դու համերգին գնացել ես, չէ։ Չէ։ Լուրջ ես ասում։ Լսում ես իր երգերը։ Հաստատ լսում։ Իր երգերը հաստատ լսում եմ։ Գնչուկ մայրամ մին կամ։ Նորմալ քիչ մեջ իր երգը։ Մեկ այն այսպես է իրա։ Բայց իրոք լսում է իրան։ Հավատում եմ։ Ճաշակի շոուերի ծերևում ա բան։ Վատ։ Գույնի։ Գույնը դելֆիններ ախապած ու դելֆիններ հայտարա գրում։ Ջա։ Դրա համար է սենց երկու ժամ դեպի վերցնի կոմենտ։ Գիմանան։ Ախապած ես կարի չգրեի, խափի, հալա հետո նայելու եք։ Գիմա, նա նեքը։ Սյո։ Նորը գնում ես հաստատ ապը։ Հա, սյո։ Ծապ չի տալի։ Լավ էս լվացվել է մոդա դարավ։ Իրական մաշկիր գույնը վերջապես գիմանա։ Ծապ չի տալի։ Չգիտեմ։ Լսի մի հատիկն եմ, չէ՞ անել։ Լիլիթն ու էսի գնաց։ Ոսկով մազարացում մնաց։ Մի հատիկն եմ անում։ Երկու հատ։ Էս երկու հատ, չէ՞։ Լսի, չէ։ Էս երկու հատ։ Ոնց անում, հա։ Չէ, պահում, ասենք տենայից ոնց է։ Նայ, մի հատիկը պահում եմ քեզ։ Հա, դենց ենք, չէ՞, բայց ինքն էլ է ուզում անել։ Նայ, հա, նայ, հիմա մած խորի մած բառս եմ ասում։ Ասենք քոսի կարա, որոմես դու դի շատ ցավոտ կլինի, չէ՞։ Դոսենք դեմքից մազը հանել։ Լինդը տանա։ Չես կարա գիժես։ Այո, չէ, չի։ Ցավա, համել դեմքից մազը։ Եկեք միա դու արեք, միա դու արեք։ Միա դու, միա դու, դա էլ լոգիկա է։ Դավայ ձերդ մազը հանի։ Բայց դի չի, ամեն մեկին անում է իր դիմացին։ Ձերից մազը առավոտ եմ հանել։ Դավայ, ես։ Որը սա չի լավ է, այ ախպեր։ Նորա, նկայնի։ Օ՜, դու լավ ես, չա։ Նորա։ Օ՜, դի չա։ Էսի հիմա դանդաղ պետք է հանեմ, դու պետք է անես իրան։ Որը բոլորը։ Լսի, բայց գիտես ոնց են անում։ Չէ։ Ավելի լավ է, էլի։ Ա չեն դնում, ես մոշտի քաշում։ Մեզ հենց այդ էլ պետք է իականում, որ դու չիմանա։ Ոխ։ Կամ բայց անես նորը, դու ես։ Անեմ երկու միավոր տվեք։ Ախպեր դու Նորո ջան, դու հիմա իրան ես անում։ Այսինքն ինքը ընտրել է փորձություն։ Արա ջան, դու պետք է իր մազայարացումը անես։ Դնաց։ Այո։ Բայց դե իսկ հիմա խնդրում եմ ծավալու։ Կա տենց տեղ որ բաս կա։ Խնդ։ Գրի։ Հիմա բաժանորդագրվեք Նորո Նիկոյան Elos official page-ին։ Լավ, դա չի ծավալու ախպեր, ասա էլի դու բարվարող։ Արի, չի ծավալու։ Ես անում եմ փորձություն։ Չի ծավալու, սենց արմունգով քաշելս խփիս են։ Այ խնդրում։ Նայ, հիմա չանես։ Նա, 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 հիմա այսպես։ Տակացնում ես Նորա։ Ապա կարա չի բրազիլական շուգրինգա։ Շուգրինգ։ Եթե հիմա քաշես ծավալու է ապեր։ Չէ, հիմա ոչ եմ քաշում, այ ախպեր, բան եմ անում։ Եթե չտակացնես ծավալու է։ Տակացնեմ։ Արդի Նորո Նիկոյան։ Եդես ես չէ՞։ Երախաբացած տիպ ենք։ Ա դե վեր այ ախպեր։ Ստուց։ Գիշես։ Չէ։ Մի վարկա ի՞նչ տարբերություն։ Հակառակ, հա, արմատին։ Կյանք սատկելու եմ դա։ Դա լավ որ նա, բանը նա, նա ինքն է հարցնում։ Օկեյ, գնաց, բեր։ 1, 2, Օրաբ ես վախում եմ։ 1, 2, 3. Դա չի։ Չեմ էլ այ ախպեր։ Արակ, բայց գալիս եմ միավորս։ Դա դեպի չի կարելի գցնել ախպեր։ Չեմ ավայ ախպեր։
Լեթու էլի։ Ժամը չէ։ Գելի նոր ջան։ Բայց մենք տարի փորձենք, էլի։ Դավեի ծերդ բացի։ Էլի մենք էլի փորձենք։ Հիմա թևդ բաց։ Թևդ բացի։ Արա դեռ ես ինչ արա, ես շատ հեշտ։ Դեմա թևդ բացը։ Չէ, չէ, այստեղ, այստեղ մաս կան գրլիքը։ Գիտես ձևը։ Հա։ Դավ յան։ Հեսա նայ ոնց են անում ապա։ Մյա ծերդ կտա։ Գլավ է։ Լավ, ոչինչ չի լինելու քո հետ։ Հիավն է խափում։ Դե լավ է։ Ես ինչ վախենալու կապա։ Կլինի ես քաշում։ Վախենալու կապա ո՞րն է։ Մտածում եմ ինչ։ Ոյ խնդրեմ։ Օրա, վախենալու կապա ինչ ատամնաբույժ։ Ախպերական ես։ Լին Թավասյան նկարը։ Մամա, ապա մենք ջուր կարող ենք ունենալ ստե։ Չէ, չէ, չէ։ Ջուրի խես ի՞նչ ես անում։ Մի վարկյան ես մած գամ, էլի։ Օրա գիտես ոնց է ցավալու։ Ոնց էլի խնձորները բացատրի։ Ախ, պերական թողեք ես քաշեմ, էլի։ Չէ։ Այ հայրիկ ջան։ Դու որ տարիքն ա։ Միոպետը։ Չէ, չէ, չէ։ Չեմ անում։ Բայց դու չի քաշեմ։ Մենամ ոստեից քաշեմ, ոչինչ չի։ Այ հետ պիտի քաշեմ։ Նայ չի կպել համարյա։ 1 Մի վարկան երկու։ Ձկի ձեռը։ 3 1 Օրո։ Բայց ես կոմը մնաց, է։ Ոխ, արա ես ինչ արա, արա ես ինչ կամրել։ Սրանք հանենք, այս ինչ արա։ Սրանք հանենք, որ չկպնի։ Հա, հա, դրանք հանենք, մետըլ շիլակ կարելի անենք։ Արա, բայց ոնց թմրավ ձեռս։ Բայց անցավ, չէ, ես ցավը շուտ անցնում։ Վսյո։ Բայց դու զած գիտես։ Վսյո, ծապարում ենք, ծապարում ենք։ Հաշիվը դարձավ 3-2 օգուտ Վիկային։ Ասեմ իմանաս, ապրեց, ես քեզ միավոր չեկավ, ես պրոստը խափինք մի բան ասպրայիր։ Ես պրոստը շով է, հա։ Այս ամեն ինչը շով է։ Դե ինչ երկրորդ փուլը ավարտվեց, հաշիվն է 5-4, հաղթումը դերերս Վիկան։ Ես քեզ միավոր, կուրիորո։ Ես քեզ միավոր եմ բերել Վիկա, հիշեցնում եմ։ Դե ինչ, հիմա վերջին փուլն է, երրորդ փուլն է, այսինքն չէ, չորրորդ փուլը կհալը պետք է զանգեք, բայց հենց կոմենտ գրելու վերջին փուլն է։ Վիկա ջան, կոերտն է, մի ջնջեր կոմենտը, Վիկա ջան։ Քաշում եք աստղ։ Մատ բան քաշել է։ Հոլի աստղներից քաշեք մի հատ։ Արամ Մարտիրոսյան։ Արամ Մարտիրոսյան։ Արամ Մարտիրոսյան։ Արամ Մարտիրոսյան։ Արամ Մարտիրոսյան։ Չի գիտեմ։ Ա երկիչա։ Չէ, երկիչա թե բրուտ։ Չէ, երկի չէ։ Ռուսակագործ։ Ինչ են փորձությունը։ Ես ռուսակագործ։ Ես ես հում։ Ես մենի ուտեք 6 հատ։ Բերեք ֆիլմենին։ Հա։ Հում։ Հա։ Այդ խմորը հետո դու ո՞ն ես սառուց։ Եթե դու հումը սառուցես, հասկանում, օրինակ ձեր խոլոդում լիքը մարդը։ Ֆիլմենին միշտ սառուց է լինում, ախպեր, սառուցի պես է լինում։ Չէ, մենք այդքանը ֆայմել ենք։ Okay, դավեցի կոմենտն էլ քաշեմ։ Սիրուն աղջիկ դում տղեն ես կամ սիրուն տղադում աղջիկ։ Չէ, փապուկ է իրականում։ Լսի, սաղաց։ Չէ, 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 ուտել ու տպիշիվում եմ։ Ես կպավ, թե չեք ուտեի։ Չէ, լուր, ուտելու եմ, նորմալ եմ։ Մենք կպնեմ լավ։ Որ։ Բայց պարտադիր է 6 հատ, կարա խոսքի մի հատ։ Դուք է նորոգ ընկերակցի քեզ։ Չէ, ես գրում եմ։ Չէ, մի հատ բերեք ուտել։ Դեք է, համկեր, համգերի։ Հետո ես խմորը կպնում եմ ստամոքսի պատերին անկեղծ աղջկա իգական սերինակ կպնում եմ։ Այդ գիտեմ ես։ Բտողու պատերին չի գտնում։ Բտողու պատերի։ Էդ ի՞նչ կապ ունի։ Բայց ի՞նչ կապ ունի, ախպեր, աղջիկը ստամոքսը։ Դե լավ է, ու էլի։ Արա, դու սեքսիստ ես դու, արա։ Նորը կուտես, չէ՞։ Բայց մի հատ։ Մարտիրոսի։ Մի հատ, էդ պրոստը անկեր։ Դե մենք ոդքա։ Ապա չէ, չէ, ժողովը պրոստը քեզ օկտագորտում ենք, ոչ մի միավոր չես տանում։ Ես եմ դες օկտագորտում ձրի ոսկ եմ ըլնում։ Նորո ջան, 6 հատ կարաս ուտես, ապեր նենցա ես կերել եմ։ Հարևանս կերելը շատ գոհ։ Ես չեմ կերել, բայց հարևանս կերելը ինձ գոհ, հա։ Ես ընտրում եմ, եթե պիտի 6 հատ ուտես, ապա հնարավոր չի դա։ Հնարավոր է, ախպեր ես։ Գոնը 5 ու կես։ Կուտեմ մի հատ ես, եթե դու ուտես։ Մի հատ դու կես, Վիկա։ Ես կոտեղը ոսկվա։ 4-ը, 4 հատ նորոնա ուտում, արդեն։ 4 ես եմ ուտում, հապես դզում ա։ Սիրուն տղա դու, աղջիկն ես։
Իսկ օրինակ որ իրանք վատ բաներ պատասխանեն։ Ես խառնեմ։ Եթե չեն ջնջել իրանք։ Չեն ջնջել իրանք։ Ուզի նախջինք որ ցանոթան։ Նորը ուտում ես 4 հատ։ Իրեքով։ Չէ, ապա իրեքին վրա նստե նոր ջան։ Դե լավ է։ Լավ, իրեք հատ ես եմ ուտում, երկու հատ դու մի հատ ինքը։ Մի հատ ուտես։ Հա։ Երկու հատ դու մի հատ ես։ Ես մի հատ ուտում։ Չէ, դե լավ, դու մի։ Ախպեր դու իրեք հատ կես քո միմիա որը տղա ես, տամոխի պատրին չի կփա։ Գնաց, հյուրասիրում դե առաջ։ Որ սրան էի կփա։ Հա։ Դու լտես։ Դու էլ մի հատ։ Երեքը։ Փորձի լավ դե մի դու ես չկա մի բան դնի։ Կարա փափուկա, հա։ Մարդ ունի կատ է կուտում։ Ախպերներ։ Գնաց։ Մովը ծարեմ։ Անչորնա։ Ու շատ ոտ տարեխ է։ Ատամ ես։ Էլի կո։ Որս սարեք։ Հումս ես չենք մերնի, չէ։ Հումա։ Չեն եմ հում։ Եթե գյածա հում։ Ես խիտ գիտե եպացա։ Պաղաք է եպացա։ Եթե կո։ Ակո պիլվերի չի կեր, էլի։ Գիտի սենց է համը։ Միշվորի ասեմ ավեն են, իմնեն ինչ-որ մի կիտ շարժվում ապեր, սենց։ Սսկացում եմ հետա բացում։ Ավե բայց բան է ինչի թե չեք, կարելի աղը տեղը շտողի։ Ոպշի մեզ լավնա։ Ասեմ է պատուզ լավնա։ Ասեմ որս կանիս ես նստաց հաց ենք ուտում են թաց էլ ետ։ Ես կան նեպ կյուտեմ։ Ապե դի արակ կեր, ընգեր։ Կանի ատ պտի ուտի նորոն։ Չորս հատ։ Ախպեր է հան, ես ես կանը դու պտի ուտես։ Հա, 7 հատ էր ի սկզբանը։ 6 հատ էր, 4 հատ ինքը պտի ու։ Չէ խաբարա։ Կուլ գնաց։ Մի ամիր։ Մի ամիր։ Մի ամիր ու լես ուս։ Mmm. Որո՞նց ես ողնա։ Ես ի՞նչ ողնա։ Ողնա։ Կլին ծածկու ուտե։ Որը բայց հումերի մեջից ամենալավն է գարը, ի՞նչ է, չի գիտեմ։ Ապա ընթացքում ուտել չկա։ Գրեցիր, Վիկան պոստա անում արդեն իրա կոմենտը Արամ Արտիրոսյանին։ Մի հատ ծաղարում են։ Բրավո։ Հաշիվը դարավ 6-6։ Օկուտին 6-6 ա։ Միրոպե։ Այս պենալներով ա բրցնում։ Դու իմ տեղը պիլմենի կերար կրի։ Հա։ Ինքը պիլմենին կերավ, դու կոմենտը գրեցիր։ Ես քո տեղը ոսկ եղա։ Որը բայց ոնց ա դուզում։ Ոսկի տեղը ես, այո, ախպեր։ Ես էքսես ներսես ինձ։ Այո։ Ես այդ հարցը մտ բաղիշի գդ փալցան ենք։ Նորա ջան վերջինը քաշի, աստեղ։ Դե լավ, ալա դու եկեր հանգել եք հետևից ես։ Այդ ես գիտեմ ովա։ Փաշինյանը։ Բայց Մարիամ։ Մարիամ Փաշին։ Դե լավ, ախպերակ, Instagram ունի։ Չէ, չէ, հանկապ գրել ենք։ Գխով 5 ձու 5 հում ձուջ արդել։ Հա, կայ։ Դե ամեն օրը բանը դա էլի ստումը։ Google-ում ոյ օրով։ Խնդրում եմ ընթերցեք, դելա։ Խնդրում եմ ընթերցեք։ Շատ ված բան է։ Չեք անում։ Google-ում անունդ գրում եմ պահպանակա բերում։ Thank you.
Լուսի Հինգատ են, ասեր մի հատը մնում ավում Ոքեի ավոր մնում ավում Հառա մնում ավում Սպասի Ունեցարը ծվված տեր Ինչ անեմ, աղպեր, ես եմ խպում գրպում Չէ, ես եմ խպում Ապեք, ես ասնեմ, որ կարակ կամաց խպեք ջարդվի Ոնց են կդրում աղբերես, որ ենց հարովը մղթերը ալա անգեր Ենց հարը չոլքիս կպնել է Եսի որն է գլխի ամենա պապուկ մասը, դե չխպեմ, ստեյա Գլխի պապուկ մասը որն ասե ես ես ձուրա ջարդվել Ապե յոգայի բանում նստեր Նա հետևով կխպես հետև Յոգայով նստի բան անենք, էֆեկտով կցնենք Մի ձու Հապեց խի կողից, կողի խպել չկաղմ է Այո, երկու, երեք Որ ես մեկը չուտ էր Դավայ, դավայ, ապեր կանաս տակով չտան ստեսել է Այո, որը մետտես մի սխմի արմատների մեջ Արմատներ չէ, իշտան գիտեմ երկու սովի մեջ է խամը Համարյա վերջիննա Ա, ելա, ախպերական Մի լղի խտ, Երկու է դին Վալա Բրավո նորո Ապրես Սպասի, սպասի Մենք արդեն վերջին փուլում ենք եւ ասեմ հիմա դուք այստեղ գրված է տեքստ, այստեղ գրված է անձնավորություն, դուք պետք է զանգահարեք հայտնի անձնավորության եւ ասեք այստեղ գրված տեքստերը։ Եվ նաեւ ասում եք մեզ մեկ տար, այդ տարով մենք ձեզ ասում ենք 5 բառ, այդ բառը խոսալուց օգտագործում եք դրա հետ։ Պարզ էր ամեն ինչ։ Յա։ Այո։ Ահա, նորա ջան խնդրում, վերցրե։ Դա Face ID-ից չի ճանաչում։ Բարձր կարդա։ Արա դե լավ, արա։ Նորոն զանգում է Սերգեյ Դանելյանին։ Յոժին։ Այո։ Սերգեյ ջան, այնուր տղեկասին, որ կաթողիկոսի հետ կապված վատ բաներ ես ասել YouTube-ով։ Ուղղակի կաթողիկոսը մեր ընկերոջ հայրն է։ Զոտիմ խաթեր էլի, եթե կարաս այդ վիդեոն ջնջես։ Ինքը գիտի որ ես եմ։ Դուտի ներկարաս, ասես գոլֆի նորոնը։ Գոլֆ, գոլֆ, գոլֆ։ Ճանաչում եք, անձամբ գիտես դու իրեն։ Իհարկե, իհարկե։ Դե լավ է, մենք ելուսի այն դեպի մենք դավայս դու ցալ այս ինչ է արա։ Դա այդ կարով համարապակմենք, ինձ թվում է դա գո համար կլինի հիասքանչ։ Դե տարասա։ Այսքան որ ասեմ պրծնեմ վերջում կարամ ասեմ որ Չէ, չես կարա ասել։ Սամթաս մոմենտը։ Ես կարա ասես պրծնես այն 5 հատ բառն ես օգտագործելու ու մենք այդ սամթաս մոմենտ բառը չենք ասելու։ Օրա դե լավ։ Զանգարում ենք նորը։ Ես համար ունեմ։ Դե լավ, արա դե։ Լսին քնած լովնա։ Ալբաց կասի դժվել էս այդ։ Շատ adekvat ազնվորություն։ Քնած։ Ունի՞ տես վիդեո որտեղ դիտի։ Լավ, նորա։ Միչև զանգել է։ Իշ լավ կլինի դի չհիշի։ Մի հատ միչև զանգել է, ասա տար։ Բացի ռեյից 3 բառատ է։ Թե չէ 2 դրոպ էս ասելու 3 դրոպ։ Խոսքի։ Լավի։ Ե։ Ե։ Հա։ Եղնիկ։ Եղնիկ։ Ես։ Ես լավ ինչ ես։ Դու բառասա եւ Եպիսկոպոս Երուսաղեմ Եթին Սկանդալային բառը Սկանդալային Երուսաղեմ Գրել եմ Երուսաղեմ Լավ արա այսինչ Եղնիկ ես Եթին Երուսաղեմ Էդի կապված է դերդեր հետ եկեք նենց որ վաբշե ուրիշ սվերից բառը լինի Եվ Ելենի օրը Հիմա ասել ես Ետար, 5 բառ մենք ասեցինք, Եղնիկ, Ես, Եթիմ, Ելենա, ենթարկվել։ Ամեն ինչ պարզ է։ Հիմա զանգում ենք Սերգեյ Դանելյանին, հիմա ես քեզ համարը փոխանցեմ։ Գրի։ Վիվա ձրիես ախպեր։ Սերգեյ ջան, նրա տղեկասին որ կաթողիկոս հետ կապված, բայց ես բանակ, չէ՞, հա, օքեյ։ Ուղղակի կաթողիկոսը մեր ընկերոջ հերն է։ Իմ խաթեր էլի կարաս դու իդյոն ջնջես Միկրոֆոնի տան պիտ կպես
Սա մի կերժեմ ասել եմ, ով եմ ես։ Ալո։ Ալո, վարեց ես, պարոն Դանդելյան։ Վարեց ես։ Ոնց եք։ Ես լավ եմ։ Նորայն է ձեր հետ խոսում, Նորոն, կհիշեք հումորի լիգայից, գոլֆ երեքից։ Հա, հա։ Ոնց եք։ Լավ, լավ։ Այդ մասը արդեն ճանաչել եք, էլի ու՞ց հարցնեմ։ Հա, հա։ Պարոն Դանդելյան, բան այնը տղեկն է ինձ անգել։ Ասին, ինչ որ կաթողիկոսի հետ կապված ինչ որ վատ բաներ եք դից ասել YouTube-ով։ Ուղղակի դա կաթողիկոսը մեր ընկերոջ պապան է, էլի, պրոստե դրա մասը։ Ես կարծում եմ պիտի ասել մեր ընկերոջ սիրած է, էլի, ապա լավ կդեր։ Մեր կաթողիկոսը մեր ընկերոջ սիրած է, լավ։ Ես հատրելի եթե կարող ասել վիդեո ջնջես, էլի։ Զանգել եք ասեց սիրիասնա իրապապան կջանջ։ Հա, ասեց իշտ երգիկներ են իրալ ծառա է, ընկերոջս ուրիատա դա էլի։ Ասեց եթե կարաս տենց բան ինքը տենց մի քիչ յետիմ դյադա է, բան։ Բայց դա ծանը թե էլի ասենք քունը Ելենան կարող է իմանալ գերուն էլի։ Լավ, լավ, հանդես, հանդես կանեմ իհարկե։ Չի սիրում մեր աշխոր խաթեր, մեր աշխոր խաթեր։ Всё, մենք ինքը տենց յեզո դեմքը էլի չարժի իր ասցը չանել, որ չենթարկվենք հավայի բազարը ալնելու։ Լավ, մերսի շատ, պարոն Դանելյան։ Անպայման բարևում ես, պարոն Դանելյան։ Հենց նոր կողես էր Արմենը։ Հեսա տամ Արմենին մի բարքա։ Ալո։ Ինչ ասում ես։ Արագ ես ասում ես։ Պարոն Դանդելյան, բարո ձեզ, Արմենն է։ Բարե, բարե։ Հա, նորոն համարն էր ուզում ձեր տենց տվեցի, եթե չգիտե ճիշտ ասած ինչ ասելու, շոկի մեջ չեմ։ Մարդը չտասնապել։ Եղա, պարոն Դանդելյան, շնորհակալություն։ Լավ, հաջողություն։ Մարդը մեծ ուզում։ Սոլավա սիրացը չէ։ Պարոն Դանելյան, իրականում կներեք մեզ, համեշտ շնորհակալություն։ Ես անձամբ կուղարկեմ, իհարկե, որ դուք նայեք, որ հասկանաք քենի դա բաները։ Բայց շատ լավ էր։ Երեք միավորը քոնն են, Օրիկ ջան։ Շնորհավորում եմ քեզ, շնորհավորում ենք։ Եվ այսպես հիմա եթե դու չանես, պարտվում ես ուղղակի։ Եթե չանեմ, պարտվում եմ, ոչ մի բան կարամ չանեմ էլ։ Եթե չանես, պարտություն պետք է անես մի հատ բալիբոմ։ Բալիբոմում մի հատ փորձու։ Երեխա չէ։ Չանես։ Պիկան զանգում է Մկոին։ Մկո հայկ։ Օ՜, վալա վալա։ Մկո ջան, ընկերուհիս գեղարվեստի։ Կարթա, կարթա։ Մկո ջան, ընկերուհիս գեղարվեստի ակադեմիայում։ Ուզում ես մաթը դի ոչ գործունես։ Ու հիմա էլ դիպլոմային պիտի ասեմ։ Ուզում ես իմ մաթը դիր։ Պիտի մի հատ նկար նկարի ու ասել են, որ բնած է պարտադիր շատ բոյով լինի։ Մարդը չի ճարում խեղճը, մի անգամից դու մտքովս անցար, կարող է գազ։ Մի 4 ժամ ա տևել ու նկարն իր քնություններից հետո կտանք քեզ, կտավի անունն էլ կոչվում Ստերուկը։ Շատ լավ լա։ Արոքս ես չունեմ Մկոյի համարը։ Մենք ունենք։ Մենք ունենք առավել եւս Մկոն ստեղ էլ է։ Երեխեք կասի։ Մենք ունենք Մկոյի համարը։ Դանելյանը ոչ ճոգեց։ Մենք քեզ հիմա կտրամադրենք Մկոյի համարը մեծ սիրով։ Բայց այս տարի։ Մինչ այդ ընտրի տարի ես մինչ այդ դու։ Մինչ այդ դու տարես ասում։ Ինչ կարա լինի այդ թեվայով, գնաց։ Տարաս, հա։ Ստեղծագործենք։ Սս։ Սեքսուալ։ Սեքսուալ։ Հա, սեքսուալ։ Գրում ես բարերը։ Այո, իհարկե։ Սատկած։ Սատկած։ Ինչ ասեմ, որ սատկած չգաս յոմկի։ Սոխակ։ Անը դեմ ուզում ենք ասել, որ վատ բան է, էլի։ Սայով։ Սիրավ է։ Շատ վատ է ապրել։ Սիվիլիստ։ Էդ ինչ հիվանդություն է։ Ահա։ Վարակվող, վարակովի։ Դե սպիտ կարենք ասենք ուշից։ Բայց սիվիլիստ դեռ էլ։ Սպիտ։ Սպիտ։ Սուսանտիա։ Սուսանտիա ինքը դա ասել։ Սուսան տոտա։ Ծա։ Դե լավ թե ինքը ոչ։ Ինչ ոտն ես բայց։ Դե լավ էլի։ 4 մնաց մի բար։ Սուսլիկ։ Սուրան դասեով ասի դե։ Սուս սուս։ Սկունս, սկունս։ Սեն։ Դագա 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 դան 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 դան։ Դու ընտրել ես ստարը։
սեքսուալ, սատկած, սպիդ, սուսանցյա եւ սկունս։ Այդ 5 հիասքանչ միմյանց հետ կապ ունեցող բառեր դու պետք է ասես այս տեքստը մկոյին։ Ոչ մի հոգու բնութագիր, սեքսուալ սուսանցյան, սկունսեր։ Գնաց։ Ուսով եմ չի պատասխանում։ Մոխում եմ էլ ես։ Նոր գնացի Հավիկ ջան։ Հավիկ ջան, գագո գերամ, շու գեյով տարերով բարես։ Ինքնն է խաղում երեք։ Չխնդրկնի Դանելյանի հետ լինի։ Արա նորան էլ դեպիլն է զագի ասում, կաթողիկոսի վրա ինչ որ։ Իսկ որ չի պատասխանում։ Չի պատասխանում։ Մկո։ Միկանա, պրիվետ, ո՞նց ես։ Կյանք կարող ա անհանգստացնում եմ։ Չէ։ Լսի, հարցով եմ զանգել։ Ասացավ։ Ուրեմն, լսի, չխնդաս, խնդրում եմ, օբշիմ խնդալներ ա գալիս, աննասուն բան եմ խնդրելու։ Նայ, ընկերս Գեղարվեստի ակադեմիայում է սովորում, ու հիմա ոնց որ դիպլոմային պիտի հանձնի։ Նկար պիտի նկարի, ձեռով, ու ասել են, որ բնորդը պիտի պարտադիր ահավոր բոյով լինի։ Դե, ոնց հասկանում ես, քեզնից բացի բոյով մարդ չկա, էլ, ոբշմ դու ես մի անգամից մտքովս անցել, ու տենց հարց, կարող ես կարանաս գաս, մաքսիմում մի 4 ժամ ատևելու, ու տենց նկարներ քնություններից հետո կարանք տանք քեզ, ու տենց պայմանավորվել կվերցնես, ու կտավի անունը ամենաբոցնա, կոչվում ես Տրուկ։ Չէ, լսի, լսի, ինքը կարանք խնդրենք, որ… Մկո։ Չէ, դե լավ դե։ Քաշվում ես։ Լսի անուննա, անուննա Անդուր։ Ինքս սեքսուալ բնույթի նկար չինես, չի որ եթե։ Չէ, թե Ստրուկա։ Խնդրում եմ։ Չէ, չէ։ Եթե ուզում ես, կարամ այդ օրը ես եմ գամ։ Մկո, նայ, նայ, լսի։ Ուրիշ բայով նայ։ Նայ, ոչ է աղջիկը սպիդա։ Ոչ ինչ որ բաց ուրիշ կողմեր ունի։ Կխնդրենք սատկած չի գա։ Մկո։ Առաջին զգացողություններով սոցիալական ծառա։ Լսի, սա աղջիկն է, հնարավոր է դաժե ճանաչես ինքն ինչ որ։ Ոբշմ սկսուցի պես ենք մենք բոլորս իրար հիմա պա ու դու ինձ մերժում ես, հա։ Ու քրֆում ես հիմա ինձ։ Հասարամեին ասիք մերժեց։ Մկո, քեզ պաչում եմ Միկա, օքեյ, ապրես։ Աչեցի դա։ Կասեմ, լավ, լավ։ Դավայ։ Այո։ Բայց շատ ադեկվատ վերաբերվեց Մկոն ինձ տնում, հա։ Գացիկ ամեն ինչ օքեյ է, մինչև որ լսեց, որ Ստրուկ ա դիմել անունը։ Դա պրովոկացիա, մինչա պրովոկացիոն է, որ դրանից հետո 4 ժամից բաներ ավարտ։ 4 ժամ պիտի մարդ գայլի օրինակ։ Կամ բանից։ Մկ ջան, նորից արդեն Մարտը քնած։ Ինչ գնաց էլի։ Այս անգամ հաղթում է Վիկան, մենք բարձր ծափարում ենք Վիկային եւ մեր տրադիցիոն նվերը, այս տապորը հանձնում ենք քեզ, Վիկա ջան։ Մերսի շատ։ Օգտագործիր այն խելքով։ Իրականում որ խելքով մտածում ես, ինքը շատ օգտագործելու տեղեր ունի։ Ասում եմ քեզ։ Ծափարում ենք մեր շնորհակալություն բոլորին։ Բաժանորդագրվում ենք, ինչպես միշտ, ինչին Նորո ջան, channel-ին, YouTube-ի channel-ին։ Բաժանորդագրվում ենք Playback Production-ի YouTube-յան։ Ալիքին զանգակը դնում ենք, այս վիդեոյի տակ է ինչ ենք դնում։ Լայքեր, կոմենտներ, լիքեր։ Այո, ծափարում ենք շնորհակալություն։ Եվ մենք ասում ենք դեր կհանդիպենք շուտով։ Մերսի։ Որը շատ լավ անցավ։